Բարև ձեզ, սիրելի բարեկամներ, ես ուրախ եմ ողջունել ձեզ աստղային խորհրդատու Աննե Հախվերդյանի հետ YouTube-յան ալիքիս էջերում։ Եվ եթե դուք առաջին անգամ եք դիտում այս վիդեոները, հորդորում եմ ձեզ անպայման բաժանորդագրվել ալիքիս, որպեսզի բաց չթողնել ամենօրյա հետաքրքրագույն անխատեսումները, աստղաբանական խորհուրդները եւ այլ կարևոր ինֆորմացիա, որը կդարձնի ձեր կյանքը ավելի հարմարավետ եւ հետաքրքիր։ Այսպես, այժմ ներկայացնեմ, սիրելի բարեկամներ, ուլիսի 18-ի, 19-ի և 20-ի աստղաբանությունը, կանխատեսումները և լուսնային օրացույցը։ Սիրելի բարեկամներ, ինչպես գիտեք, լուսինը հուլիսի 18-ից 20-ը գերազանցապես անցնելու է առյուծ աստղակերպով, դեռևս հուլիսի 18-ին, սիրելի բարեկամներ, Երևանի ժամանակով 8:39 րոպեին լուսինը մուտք է գործում առյուծ աստղակերպ, և հուլիսի 18-ին լուսինը շարժվելու է և շարժվելով հասնելու է մինչև 7 աստիճան առյուծի։ Ասեմ, որ հուլիսի 17-ի լույս 18-ի գիշերն է բավականին լարված մեզ մոտ անցնելու, ես նախորդ վիդեոյում մանրամասն ներկայացրել եմ այդ մոլորակային լարված հարաբերակցությունները, լուսնի հարաբերակցությունները բարձրագույն մոլորակների հետ, սակայն հուլիսի 18-ը գերազանցապես ավելի պասիվ և հանդարտ օր է լինելու, որովհետև փաստացի լուսինը օրվա ընթացքում որևից է կարևոր մաժոր, այսպես ասած, հարաբերություններ կամ ասպեկտներ այլ մոլորակների հետ չի ձևավորում, այդ իսկ պատճառով հուլիսի 18-ին ես ձեզ խորհուրդ չեմ տալիս ինչ-որ կարևոր հանդիպումներ կազմակերպել, նոր գործ սկսել, նոր ծրագիր, այսպես ասած, զարգացնել, կարող եք դրա մասին մտածել, խոսել, ներկայացնել, բայց որպես նոր գործի սկիզբ այս օրը այնքան էլ բարենպաստ չէ, սիրելի բարեկամներ։ Այնպես որ հուլիսի 18-ը այսպես ընթացիկ օր դարձրեք, այլ ոչ թե կարևոր նախաձեռնությունների սկզբի օր։ Հուլիսի 19-ին, սիրելի բարեկամներ, լուսինը շարունակում է իր ընթացքը առյուծ աստղակերպով և ընթանալու է առյուծի 7 աստիճանից, հասնելով մինչև 19 աստիճան։ Նու բավականին հետաքրքիր օր է հուլիսի 19-ը, այստեղ վաղ առավոտվանից 09:05 րոպեից մենք ունենալու ենք լուսնի և բարերար, մեծ բարերար մոլորակ Յուպիտերի քառակուսին, ահա դուք տեսնում եք ձեր էկրաններին այս քառակուսին, լուսնի և Յուպիտերի քառակուսին, և սա խորհրդանշում է իհարկե որոշակի խոչընդոտներ, եթե դուք ինչ-որ պլանավորել եք այդ օրը դիմել պատկան մարմիններին կամ ինչ-որ պետական կառույցներ, ինչ-որ խնդրագիր ներկայացնել կամ ինչ-որ փաստաթղթեր հավաքել, ապա այնքան էլ բարենպաստ չէ, որտեղ Յուպիտերը և լուսնի քառակուսին ստեղծելու է զանազան խոչընդոտներ, ինչ-որ պետական մարմինների հետ կապված կամ ճանապարհներին որոշակի խնդիրներ են առաջանալու կամ ինչ-որ այդ անձնավորությունը, որը զբաղվում է նման փաստաթղթերի ձևակերպմամբ և տրամադրմամբ, կարող է տեղում չլինել, մի խոսքով թղթաբանության հետ կապված ևս խնդիրներ են, սակայն արդեն ցերեկվա ժամերին, սիրելի բարեկամներ, ժամը 15:20-ին Երևանի ժամանակով, ահա դուք դա կարող եք հասնել ձեր նպատակին, եթե նման գործունեություն եք ծավալում, ինչու, որովհետև լուսինը միավորվում է կապև հեռահաղորդակցության մոլորակ Մերկուրի հետ, որը նույնպես կապված է նաև գրագրության, թղթաբանության, ամեն տեսակ այդ հարցերի հետ, ահա դուք տեսնում եք լուսնի և Մերկուրի միությունը առյուծ աստղակերպի 15-րդ աստիճանում։
Եվ այդքանով իհարկե ավարտում ես, ինքն առավոտ անքան էլ հուլիսի 19-ի առավոտը ասեմ, որ այդքան էլ բարենպաստ չէ, զանազան պետական խնդիրներ կարգավորելու համար, պետական մարմինների հետ կապված հարցեր կարգավորելու համար, իսկ ժամը 3:20-ից, այսինքն արդեն կեսօրից հետո, իրավիճակը միանգամից կբարելավվի, դու կարող ես դա անել այդ ժամանակ արդեն։ Եվ վերջապես հուլիսի 20-ին Լուսինը շարունակելու է ևս իր ընթացքը առյուծ աստղակերպով, սիրելի բարեկամներ, ընթանալով առյուծի ուրեմն 19 աստիճանից, և նա օրվա ընթացքում մուտք է գործում կույս աստղակերպ, հասնելով կույս աստղակերպի առաջին աստիճանին։ Նու բավականին լարված եմ ես տեսնում հուլիսի 19-ի լույս 20-ի գիշերը, այստեղ ժամը 4-ին և վաղ առավոտը, հուլիսի 20-ի վաղ առավոտը, հատկապես վաղ առավոտը, Լուսինը միանում է Սև Լուսնի հետ Երևանի ժամանակով ժամը 4-ին։ Ահա դուք տեսնում եք Լուսնի և Սև Լուսնի միությունը առյուծ աստղակերպի 21-րդ աստիճանում, բավականին լարված միություն է, և դա խորհրդանշում է մութ ուժերի ազդեցությունը, այսպես բացական ազդեցությունը մարդու էմոցիոնալ դաշտի վրա, էմոցիոնալ այդ ապրումների վրա բավականին բացասական ազդեցություն կթողնի այս միությունը։ Եվ միաժամանակ մի փոքր անց Երևանի ժամանակով 5:50 րոպե արդեն, սիրելիներս, Լուսինը լարված քառակուսի է կազմում անսպասելի հեղափոխական փոփոխությունների մոլորակ ուրանի հետ։ Ուրանը շարունակում է իր ընթացքը ցուլ աստղակերպով, և այժմ նա գտնվում է ցուլ աստղակերպի 22-րդ աստիճանում, և Լուսինը գտնվելու է առյուծ աստղակերպի 22-րդ աստիճանում, դե սա հղի ամեն տեսակ անկանխատեսելի զարգացումներով։ Ես խորհուրդ չեմ տալիս նաև հենց ինչ-որ կարևոր գործեր ձեռնարկել հուլիսի 20-ի առավոտյան, որովհետև նաև առավոտվա ընթացքում շարունակվելու է այդ լարված քառակուսու ազդեցություն, ուրանի և լուսնի քառակուսու, որը, եթե դուք սկսեք ինչ-որ գործընթաց այդ ժամանակ, կունենա անկանխատեսելի հետևանքներ, այսինքն դուք ժամկետների մեջ կարող է չտեղավորվեք, եթե ինչ-որ դեդլայններ կան հստակ տվյալ գործի հետ կապված, ընդհանրենք վարկ եք վերցնում, բայց չեք կարողանալու ժամանակին մարել այդ վարկը, կամ ինչ-որ սկսում եք ինչ-որ ծրագրի իրագործում, որը նույնպես դուք չեք կարողանա ժամանակին ավարտին հասցնել, այնպես որ հուլիսի 20-ը ևս խիստ անկանխատեսելի զարգացումներով հարուստ օր է լինելու, նաև զանազան սրացումներ են հնարավոր տարբեր ռազմաճակատներում, բնական աղետների ակտիվացում ենք տեսնում ենք այդ հրդեհները Թուրքիայում և այլ երկրներում, որը հենց կապված է հենց այդ առյուծ աստղակերպում մոլորակների կուտակման հետ, տեսնում ենք 4 մոլորակ այժմ գտնվում է առյուծ աստղակերպում, իսկ առյուծը դու գիտեք, որ հրեղեն նշան է, հզոր հրեղեն նշան է, կայուն, և դա շատ դժվար կլինի մարել այդ բնական կրակը, այդ աղետները, բնական շատ դժվար կլինի դրա դեմ պայքարել, որովհետև կայուն նշան է, այսինքն դա նշանակում է իրավիճակը դժվար է շտկվում, փոխվում, անփոփոխ է, անփոփոխ նշան է առյուծը։ Եվ միայն օրվա վերջում մենք տեսնում ենք իրավիճակի բարելավում Երևանի ժամանակով 18:10 րոպեին հուլիսի 20-ին մենք կունենանք Լուսնի և Սիրո և Գեղեցկության մոլորակ Վեներայի միությունը, դուք տեսնում եք առյուծ աստղակերպի 28-րդ աստիճանում Լուսինը և Վեներան միանում են, հիանալի միություն է հիասքանչ, և սա հատկապես նրանով է հետաքրքիր, որ գիտեք, որ լուսնային հանգույցների առանցքը այժմ տեղափոխվել է խոյկ կշերկ գծի վրա, ես կիրակնորիա եթերումս մանրամասը ներկայացրել եմ, նաև ներկայացրել եմ կենդանակերպի նշանների համար կանխատեսումները, եթե չեք դիտել այդ եթերը, անպայման դիտեք, որտեղ շատ հետաքրքիր ինֆորմացիայով հագեցած եթեր է, սիրելի բարեկամներ, եւ ահա դուք տեսնում եք, որ նաև լուսին
Մերկուրին եւ Վեներան այսպես գեղեցիկ երանգյունի են կազմում հյուսիսային կամ վերընթաց լուսնային հանգույցից, որը բարենպաստ իրավիճակ է ստեղծում զանազան այսպես միջանձնային հարաբերությունները կարգավորելու համար, հատկապես կանանց միջև հարաբերությունները շատ դրական կլինեն, բարեդրացական կլինեն, լավ է նաև արվեստի մարդկանց համար, որ արդյոց ինքը հենց 5-րդ նշան է, կապված է արվեստի հետ, դերասանության համար, չգիտեմ, թատրոն գնալու, կինո գնալու, ամեն տեսակ այդ արվեստի այսպես ներկայացուցիչների համար խիստ բարենպաստ ժամանակահատված է, եւ հատկապես հուլիսի 20-ի 3-ին ժամը 6-ից հետո։ Այնուհետև ժամը 20-ին, սիրելի բարեկամներ, հուլիսի 20-ին, ուրեմն Լուսինը հստակ երանգյունի է կազմում իր վերընթաց հանգույցի հետ, հյուսիսային եւ վեցանկյուն, ուրեմն արդեն հարավային հանգույցի հետ, ահա դուք տեսնում եք, եւ սա շատ բախտորոշ ժամանակ է, այն որոշումները, որ դուք կկայացնեք հուլիսի 20-ի 3-ին, շատ կարեւոր կլինեն եւ հետագա ձեր կյանքի վրա մեծ ազդեցություն կունենան։ Եվ տեսնում եք, որ բավական ինչն է լարված, այսինքն այս ընթացքում ինչու է կրկին լարվածությունը աճում, որովհետև նախ մենք տեսնում ենք չարաբաստիկ Սատուրնի մեծ դժբախտության, Սատուրնի եւ Մարսի փոքր դժբախտության միջև դիմակայությունը, կույս աստղակերպի Մարսը գտնվում է կույս աստղակերպի 6 աստիճանում, իսկ Սատուրնը գտնվում է ձկներ աստղակերպի 6 աստիճանում, եւ սա իհարկե կսրի եւ ռազմաքաղաքական վիճակ ամբողջ աշխարհում, եւ բնական աղետները կշատանան, եւ նաեւ արհեստածին ինչ որ աղետներ կարող է տեղի ունենան, ամեն դեպքում այս օրերը բավականին լարված են լինելու։ Եվ հուլիսի 20-ին, սիրելիներս, Երևանի ժամանակով 21:13, Լուսինը մուտք է գործում կույս աստղակերպ։ Դրա մասին իհարկե արդեն հաջորդ վիդեոում ես կանդրադառնամ, այժմ ուզում եմ ասել, որ Լուսնի ընթացքը արյուծ աստղակերպով նախ եւ առաջ արյուծը շատ հզոր, այսպես էգոիստ հրեղեն նշան է, կայուն նշան է, շատ սկզբունքային են դառնում մարդիկ, երբ Լուսինը անցեկի մի ընդհանրապես մորակները կենտրոնանում են արյուծ աստղակերպում, շատ դժվարությամբ են փոխում իրենց համոզմունքները, իրենց պատկերացումները, այնպես որ ցանկացած վեճ, ցանկացած այսպես անիմաստ է դառնում, ցանկացած ինչ որ ընդհանուր հատարարի գալու ձգտում այս ժամանակահատվածում, այսինքն հուլիսի 18-ից 20-ը այնքան էլ լավ արդյունք չի ունենա։ Ավելի լավ է դա թողնել 21-ից հետո, երբ Լուսինը մուտք կգործի կույս աստղակերպը։ Կույսը ավելի տրամաբանող է եւ սթաբ դատով, արյուծը ավելի այսպես էմոցիոնալ է եւ մի քիչ դժվար է, էգոիստ է, մի քիչ դժվար է փոխում իր պատկերացումները, իր մտքերը, իր համոզմունքները։ Բացի դա, արյուծը մարդու օրգանիզմում, գիտեք, որ ղեկավարում է հենց մեջքը եւ սիրտը։ Եվ բնականաբար բոլոր բժշկական միջամտությունները մեջքի հետ կապված եւ սիրտ անոթային համակարգի հետ կապված այնքան էլ բարենպաստ չեն հուլիսի 18-ից 20-ը, որովհետեւ ընդհանրապես մոլորակները կուտակում են առուծ աստղակերպում եւ դա իհարկե ստեղծում է էներգետիկ լրացուցիչ լարվածություն այդ մարմնի հատվածների վրա, եւ միջամտությունը կարող է այն արդյունքը չունենալ, որը որ ակնկալվում է։ Այդ պատճառով իհարկե անքան էլ բարենպաստ չէ։ Երբ Լուսինը միանում է Վեներայի հետ, իհարկե հուլիսի 20-ի 3-ին ինքը բարենպաստ է, ինչ որ նաև խոսք ուզելու, նշանադրության, չգիտեմ, ինչ որ խնամախոսության, դա լավ է։ Այնպես Լուսինը առուծում այդ իմաստով բարենպաստ է։ Եվ ինչ եմ ուզում նաև ասել, հին աստղաբանության մեջ ընդհանրապես ամեն բան մարդկային կյանքում կանոնակարգված է, օրինակ չէր կարելի նոր զգեստ կրել այն ժամանակ, երբ Լուսինը անց է կենում արյուծ աստղակերպով, ինչու, որովհետև համարվում էր, որ այդ զգեստը արագ կփչանա, իսկ դուք գիտեք, որ հին ժամանակներում իհարկե բավականին թանկ էր հագուստը եւ
բոլորը չեն կարող իրենց թույլ տալ անընդհատ զգեստներ փոխել եւ այդ պատճառով չեն նոր զգեստ չեն կրում եւ լուսինը գտնում էր Արյուծ աստղակերպում նաեւ Արյուծը երբ ասվում է եթե դուք Արյուծ աստղակերպ եւ լուսինը գտնում է Արյուծ աստղակերպում եւ դուք նոր զգեստ կրեք հնարավոր է թոքային խնդիրներ ստանալ այնպես որ դե որքանով է դա սնահավատություն թե իրականություն դա արդեն դատեք ինքները փորձեք եւ կհամոզվեք որ իսկապես դա գործում է մինչ այժմ գործում է այդ օրինաչափությունը նոր զգեստ մի կրեք այդ ընթացքում Ինչ վերաբերվում է լուսնային օրացույցին, սիրելի բարեկամներ, ու դեռևս հուլիսի 17-ին Երևանի ժամանակով ժամը 1-ից արդեն ժամը 22:31-ից սկսվում է առաջին լուսնային օրը, որի խորհրդանիշը լուսամփոփն է։ Եվ այդ օրը, առաջին լուսնային օրը կապված է ցանկացած գործի սկզբի հետ։ Այս օրը ծնվածները, այսինքն առաջին լուսնային օրը ծնվածները միշտ ապրում են ինչ-որ մեծ գործերի սպասումով։ Նրանք մշտապես երազում են իրենց աստղային ժամի մասին, թե երբեք վերջապես գալու այդ աստղային ժամը։ Սակայն ոչինչ չեն ձեռնարկում, որպեսզի այդ ժամը մոտենա։ Այնուամենայնիվ, երբեմն նրանց բախտը շատ բերում է եւ նրանք հասնում են իրենց նպատակին եւ հայտնվում բարձունքներում։ Այս առաջին լուսնային օրը պետք է գիտակցել ձեր ակունքները եւ ձերբազա հատկապես շատ կարեւոր է ձերբազատվել վախերից քանի որ եթե դուք չձերբազատվեք այս առաջին լուսնային օրը վախերից եւ հատկապես նաեւ վատ մտքերից բացասական մտքերից հիասթափություններից ապա դա հղի է հետագայում կարող են այդ բոլոր վախերը վատ մտքերը ձևափոխվել տրանսֆորմացվել վերածվել հիվանդությունների որոնց շատ դժվար կլինի հետագայում բուժել կամ որ եթե հիվանդությունը սկսվում է աճող լուսնի ժամանակ դա համարվում է ըստ ավանդական աստղաբանության խիստ անբարենպաստ, որովհետև դրանով իսկ ցանկացած process, երբ լուսինը աճում է, նա նաև նույնպես աճում է, այսինքն արագ կզարգանա այդ հիվանդությունը եւ դժվար հետագայում կբուժվի։ Պետք է ձերբազատվել վախերից, թույլ չտալ անընդհատ մտածել բացասականի մասին, քանի որ առաջին լուսնային օրը ծրագիր է դրվում ամբողջ լուսնային ամսվա համար։ Ավելի լավ է առաջին լուսնային օրը դուք կատարեք եւ նորալուսնին եւ մինչեւ երրորդ լուսնային օրը կատարեք այդ արարողությունները աճի զարգացման, որպեսզի ապահովեք ձեր բարեկեցությունը եւ դրական զարգացումները աճը գալիք լուսնային ամսում։ Պետք է զարգացնել կամքը եւ ծրագրել ապագան այս օրը։ Սիրելիներս, առաջին լուսնային օրը շարունակվում է մինչեւ հուլիսի 19-ի 0:40 րոպե Երևանի ժամանակով։ Իսկ հուլիսի 19-ի 0:40 րոպե սկսվում է երկրորդ լուսնային օրը, որի խորհրդանիշն է երախը կամ բերան, այսինքն ուտելիքը ուտելիքը կլանող, այսպես կլանող, ուտելիքը կլանող վերցնող իր մեջ կլանող ուտող երախը, հա, դա է խորհրդանշում։ Եվ այդ օրը ծնվածները ձգտում են ամեն բան կլանել եւ իրենցով անել, այսինքն դա ոչ միայն ձգտում են շատ ուտել եւ շատ հաճախ երկրորդ լուսնային օրվա ծնվածները լինում են գեր եւ շատ դժվար են նիհարում, համարյա չեն կարողանում նիհարել։ Եվ ոչ միայն նյութական, այլ նաեւ էներգետիկական իմաստով ամեն բան ձգտում են կլանել, հաճախակի նրանք ժլատ են եւ այդ օրվա ծնված մարդիկ պետք է ամեն ձեւ ձգտեն ձերբազատվել այդ ժլատությունից, էգոիզմից եւ դառնան ավելի առատաձեռն։ Այսօր պետք է զարգացնել առատաձեռնությունը, պետք է պարգավորել ձեր առօրյա նաեւ սննդակարգը, որովհետեւ շատ չափից շատ օգտագործված սնունդը դա կարող է բացասաբար ազդել ձեր ուրեմն առողջության վրա։
Սիրելի բարեկամներ, հուլիսի 20-ին 3:00 րոպեին Երևանի ժամանակով սկսվում է երրորդ լուսնային օրը, որը մենամ այդ օրը, այսպես թռիչքին պատրաստվելու, թռիչքին պատրաստվող հովազն է այդ օրվա խորհրդանիշը, որտեղ երրորդ լուսնային օրը արդեն լուսնի մահիկը արևմուտքում երևում է, և արդեն այդ մութ օրերը, գեկատայի օրերը, ստվերային սև լուսնի օրերը ավարտվում են։ Դա բավականին ակտիվ օր է, կրիտիկական եւ ակտիվ օր է, եւ հատկապես խոցելի են пассив մարտիկ։ Պետք է պատրաստ լինել ցանկացած մարտահրավերների եւ վտանգների դիմակայելուն։ Պետք է նաեւ պայքարել սեփական անկատարության եւ մեղքերի դեմ։ Դա շատ կարեւոր է, երրորդ լուսնային օրը, այդ հովազը, որը թռչում է, որը կարող է նաեւ ձեզ վրա հարձակվել, այսպես կլանել ձեզ, եթե դուք այսպես ճիշտ չեք պայքարում ձեր ներքին խնդիրների, ձեր ներքին բացասական կողմերի դեմ։ Սիրելի բարեկամներ, այժմ ներկայացնեմ կենդանակերպի նշանների կանխատեսումները հուլիսի 18-ի, 19-ի և 20-ի համար։ Սիրելիներս, գիտեք, որ հուլիսի 18-ից 20-ը լուսինը գերազանցապես գտնվելու առյուծ աստղակերպում, որը հզոր հրեղեն նշան է, և բնականաբար բարենպաստ է հատկապես բոլոր հրեղեն նշանների համար, նաև օդի նշանների համար, բացառությամբ ջրհոսների, և այնքան էլ նպաստավոր չէ ջրային և հողային նշանների համար։ Այժմ ավելի մանրամասը։ Սիրելի խոյեր, ձեզ համար հուլիսի 18-ից 20-ը խիստ բարենպաստ օրեր են լինելու, և այս օրերը դուք անցկացնելու եք հաճույքի, այսպես հանգստի մեջ, նաև երեխաների հետ, սիրելիների հետ, շատ բարենպաստ է նաև բիզնեսի համար։ Սիրելի ցուլեր, ձեզ համար հուլիսի 18-ը, 19-ը և 20-ը ընտանեկան օրեր են լինելու, և դուք այն անցկացնելու եք ձեր ընտանեկան խնդիրները, տան հետ կապված խնդիրները, ծնողների հետ խնդիրները կարգավորման մեջ։ Սիրելի երկվորյակներ, ձեզ համար հուլիսի 18-ը, 19-ը և 20-ը ակտիվ շփման օրեր են լինելու, կարևոր նոր ծանոթություններ են հնարավոր այս օրերին, այնպես որ պատրաստ եղեք ամեն տեսակ անսպասելի ծանոթությունների, հնարավոր են նաև կարճ ճանապարհներ։ Սիրելի խեցգետիններ, ձեզ համար հուլիսի 18-ը, 19-ը և 20-ը ևս բարենպաստ է անցնելու, քանի որ լուսինը ձեր երկրորդ աստղատանն է, իսկ դա ֆինանսների տունն է, բարենպաստ է ֆինանսական հարցերը կարգավորելու համար, փող ստանալու ժամանակն է։ Սիրելի առյուծներ, հուլիսի 18-ը, 19-ը և 20-ը ձեր օրերն են, պետք է զբաղվեք ինքներդ ձեզնով, նվիրեք այդ ժամանակը ինքներդ ձեզ, ձեր արտաքին տեսքին, գործնական, անձնական, ֆինանսական խնդիրների կարգավորմանը, և դուք կունենաք մեծ հաջողություն այս օրերին։ Սիրելի կույսեր, ձեզ համար հուլիսի 18-ը, 19-ը և 20-ը մի փոքր անբարենպաստ օրեր են լինելու, դուք կզգաք միայնակություն, լքվածություն, այսպես տրամադրության ինչ-որ բացական տատանումներ կլինեն ձեզ մոտ, ցածր էներգետիկա կունենաք, բայց ուշադրություն մի դարձրեք շատ խորը, դա մի ընկալեք, քանի որ անցողիկ է այդ բոլոր երևույթները։ Սիրելի կշերքներ, ձեզ համար հուլիսի 18-ը, 19-ը և 20-ը խիստ բարենպաստ են, դուք անցկացնելու եք ընկերական միջավայրում երեխաների հետ, և ընկերները ձեզ կօգնեն իրագործել ձեր երազանքները, ճիշտ քայլեր ձեռնարկել, որպեսզի կարողանաք իրագործել ձեր երազանքները։ Սիրելի կարիչներ, ձեզ համար հուլիսի 18-ը, 19-ը և 20-ը խիստ գործնական օրեր են լինելու, ինչ որ կարևոր գործնական նպատակ, որին դուք վաղուց ձգտում եք և չեք կարողացել հասնել, ահա այս օրերի ընթացքում դուք կհասնեք, կստանաք կարևոր գործնական կամ անձնական առաջարկություն։
Սիրելի աղեղնավորներ ձեզ համար հուլիսի 18-ը, 19-ը և 20-ը ևս խիստ բարենպաստ են ճամպյուկային տրամադրությամբ եք ապրում, հնարավոր է մեկնեք հանգստի կամ գործողման։ Սիրելի այց եղջյուրներ, ձեզ համար հուլիսի 18-ը, 19-ը և 20-ը մի փոքր անբարենպաստ են լինելու, դուք բախվելու եք անսպասելի ինչ-որ իրավիճակների հետ, անկանխատեսելի, էքստրեմալ իրավիճակների հետ կբախվել, հնարավոր է նաև ուզենակ պարտքով փող վերցնեք, սակայն դա աննպաստ է այս օրերին ձեզ համար, որտև հետագայում դժվար կլինի վերադարձնել այդ պարտքը։ Սիրելի ջրհոսներ, ձեզ համար հուլիսի 18-ը, 19-ը և 20-ը գործնական և անձնական ակտիվ շփումների օրեր են լինելու, սակայն մի բախվեք ձեր մտերիմ անձանց հետ, որովհետև հետագայում դժվար կլինի վերականգնել հարաբերությունները։ Եվ ձկներ, սիրելի ձկներ, ձեզ համար հուլիսի 18-ը, 19-ը և 20-ը աշխատանքային առօրյա հարցերը կարգավորելու օրեր են լինելու, և պետք է ուշադրություն դարձնեք այս օրերին նաև ձեր առողջությանը։ Ահա այսքան է, սիրելի բարեկամներ, անպայման բաժանորդագրվեք աստղային խորհրդատու Աննե Հախվերդյանի հետ, կիսվեք այս վիդեոներով սոցցանցերում և գրեք մեկնաբանություններում, թե ինչպես են իրականանում իմ կանխատեսումները անձամբ ձեզ համար։ Կհանդիպենք։